Սուրճի սեղանի շուրջ զրույցն ավելի մտերմիկ է ստացվում։ Օրեր առաջ Գյումրիի լրագրողների հետ այս ֆորմատով նախագահ Արմեն Սարգսյանն էր հանդիպել։ Գյումրիի քաղաքապետն էլ էր որոշել տարեվերջյան ասուլիսը ոչ պաշտոնական մթնոլորտում անցկացնել։ Սուրճի սեղանի շուրջ առաջինը փողոցաշինությունից խոսեց։ Փողոցներն ու մայթերը կիսականդեն ցեխի մեջ ու այսպես կմնան առնվազն մինչև 2019-ի ապրիլ։ Սա Գյումրիի փողոցաշինական ծրագրի նոր ժամկետն է։ Իսկ ինչու գործը ժամկետներում չի տեղավորվում։ Մեղավորը ըստ Սամվել Բալասանյանի սխալ նախագծերն էին ու թերացող շինարարները։ Մենք չենք մտածում, որ Վազգեն Սարգսյան փողոցի վրա կարող է լինի այդպիսի պատկեր կամ Գերցենի վրա, չենք մտածում։ Դրա համար եղավ նոր, ասինքն նախագծային աշխատանքներ, նոր ծավալների շատացում եւ այլն եւ այլն, եւ շինարարը չէր մտածում, շինարարը մտածում էր եկել է եզրակարերը պետք է փոխի, ասֆալտապատ իրա գումարը առնի քնա։ Բայց այդպես չէր, պատվերը այն էր, որ ջրահեռացման համակարգը նույնպես պետք է աշխատեր։ Այստեղ ստացվեց խառնաշփոթ։ Ու եղանակեր, չգիտեմ, ցեղ, բնակիչը փողոքես։ Անկախ այս տարի սկսված փողոցաշինության ժամկետների ավարտից հաջորդ տարի ևս 33 փողոցի հիմնանորոգում է սկսվելու։ Քաղաքապետարանն էլ որոշել է ապահովագրվել բնակիչների բողոքից հետևյալ կերպ. կհիմնանորոգվեն այն փողոցները, որի բնակիչները կհամաձայնեն անհարմարություններին դիմանալ։ Ասում ենք հետևյալը. հարգելի գյումրեցիներ, հարգելի համակարգացիներ, եթե որևէ մեկը չեք ուզում, որպեսզի ձեզ անհանգստություն պատճառեք, ուրեմն ձեր թաղով նամակ գրեք, դիմում գրեք մեզ, մենք ձեր փողոցը կհանենք, ուրիշ փողոց կմտցնենք, ով որ համաձայն է։ Առանձին փողոցներ հիմնանորոգելու պարտավորությունը ռուսական 102-րդ ռազմաբազան է կրում։ Այն փողոցներն են, որտեղով ռազմական տեխնիկա է անցնում։ Այս մասին 3 տարի առաջ է քաղաքապետարանը համաձայնության եկել ռազմաբազայի այն ժամանակվա հրամանատարության հետ, բայց գործնականում աշխատանքներ չեն կատարվել։ Լավ, ես ասֆալտապատեցի վզեպով, մի 3 տարի հետո քանդվեց, ով է պատասխան տալու։ Ով ուզում են եղանա դեսպանն են եղանու, մյուսն են եղանու, գալիս են թե մի անգամից ճանապարից է խոսում քաղաքապետը, ինչից խոսի։ Իսկ կառավարության արտագնան նիստում տնակների հաշվառումից էին խոսել, աշխատանքային միջգերատեսչական խումբ է ստեղծվել, որը տնակներն ու անօթևան ընտանիքներին նորից է հաշվառելու, վերջնական թվային տվյալներ ունենալու համար ժամկետ է սահմանվել։ Հանձնաժողովը կազմավորվելուց հետո 2 ամիսը 1 անգամ պետք է անպայման վարչապետի մոտ զեկուցեն, թե ինչ աշխատանք են կատարել։ Դրանից հետո հունիսի 30-ը վերջնաժամկետը, որ լրիվ մենք պատկերը ունենանք։ Իսկ քաղաքական դաշտում տեղի ունեցած փոփոխությունները չէին կարող տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքի վրա չանդրադառնալ։ Փոխվել են օրենսդիրում Գյումրին ներկայացնող դեմքերը։ Սամվել Բալասանյանը խոստովանեց, նախորդ գումարման ազգային ժողովի Գյումրիից ընտրված պատգամավորների հետ իր աշխատանքը չի ստացվել։ Ես չկարողացա այն մյուսների հետ աշխատել։ Չկարողացա, ուղղակի չկարողացա աշխատել, որովհետև իրենք ինձ հետ չէին աշխատել։ Բայց տեսնենք, հիմա թե ով կլինի պատգամավոր, անպայման ինձ թվում է, որ պետք է, որ մենք աշխատենք, որովհետև Գյումրու հետ կապված ունենք շատ-շատ խնդիրներ, որոնք պետք է բարձրացվեն։ Իշխանության փոփոխությունից հետո պարբերաբար Սամվել Բալասանյանի հնարավոր հրաժարականի մասին լուրեր են շրջանառվում։ Սա իր աթոռի նկատմամբ հավակնություններ ունեցողների մեծ թվով է Սամվել Բալասանյանը պայմանավորում։ Քաղաքապետացուներ քաղաքում կա ու կա։ Շատ կա։ Հիմի պետք չի ուղղակի ուշադրություն դարձնել, հանրային պահանջը եղավ, որ ինձանից ավելի լավ մարդ կա, ես խնդրեմ, կսեմ, որ ժողովուրդ ջան, բերեք այս մարդուն, ընտրենք, որովհետև այս մարդը մեր քաղաքին պետք է։ Իսկ վերջում ներդրողների խոստումնալի ծրագրերից խոսեց։ Գյումրիի օթանավակայանը վերադառնալու Տարոն Ավիան, Այդիա հիմնադրամը բարեկամության այգին կբարեկարգի, իսկ Թումո կենտրոնը ձեռք է բերել Գյումրիի շուկան, որը նախկինում այլ սեփականատերուն էր, այն բարեկարգվելու է եւ խոհարարական դպրոց է հիմնվելու։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։